Հետո իմ Քարավանները դեռ քայլում են գիրքը։ Ես որ վերադարձա, գրեցի եւ շատ մեծ տարածում գտա Սփյուռքի մասին, եւ այնտեղ հատուկ ես այցելում եմ Անտիլիաս, որտեղ կար մատուռ, մեջը բանի, ոսկորներից, աճյուններից զոհերի, որ հավաքել էին Տեր Զորից ու բերել, ցուցադրում էին, այդ գրքում մանրամասն կա։ Այդ կարդալով գտնում եմ, որ այդ գիրքն է դեր խաղաց։ Կալշոյանի հրաշալի պատմվածքները այն ժամանակ արդեն կային, Սերո Խանզադյանի վեպերը, Սերո Խանզադյանը հատուկ նամակ էր գրել Չեխոսլովակիայում հրատարակվող միջազգային օրգանի, ժուրնալի, առաջին անգամ գուցե միջազգային ասպարեզ էր բարձրացվել այդ հարցը, որը Սփյուռքում շատ մեծ արձագանք գտավ եւ Սերո Խանզադյանին, ինչպես ասում են, բարձրացրին դրոշների վրա, դարձնելով իրենց համար առաջնորդ։ Պետժողովներում Սերոն անընդհատ խոսում էր Ղարաբաղի մասին, անընդհատ։